Մարդիկ տեսան, թե ինչպես Հիսուս հաց եւ ձուկ տվավ իրենց։ Լսեցին, թե ինչպես անկալած էր ջուրերու վրա են, եւ անորքով եկան ավելի շատ հրաշքներ տեսնելու նպատակով։ Հիսուս ասավ ժողովուրդին. Թուք իմ քովս եկաք, որովհետեւ գերակ այդ հացեն ու գշտացակ։ Չեք հասկնար, սակայն, որ այդ նշանը աստուծմե հրաշք մնե։ Աստված չուզեր, որ թուք սովորական գերագուր ունենաք միան, այլ գփափակի դալ ցեզի այն գերագուրը, որ գմնա հավիտենական կյանքի համար։ Մարդիկ լսելով Հիսուսի խոսքերը հարցուցին. «Ինչ պետք է անենք ադոր համար»։ Հիսուս պատասխանեց անոնց. «Աստված միա մեկ բան գուզե ցեզ մե. Հավատացեք, որ Աստված է արակածիս»։ Անորսին. «Նշան մը ցույց տուր մեզի, որբեսի հավատանք, որ Աստված արակած է քեզ, հրաշք մը կործե մեզի համար»։ Ինչպես որ երբ իսրայելացիները անաբադի մեջ նեին, երգինքեն եկած հացը մանանան գերան։ Հիսուս պատասխանեց. «Աստված գրնա ցեզի ավելի մեծ փամ մտալ, անցեզի գուդա այն հացը, որ հավիտենական կյանք կբարգևե»։ Եվ անոնք կխնդրեին Հիսուսեն. «Դեր, դուր մեզի այդ հացը»։ Այնադեն Հիսուսը ասավ անոնց. «Ես եմ այդ հացը, կյանքի հացը. Ան որ ինձի գուքա, բնավ պիտի ճանոթենա, և ան որ ինձի կհավատա, երբեք պիտի չծարավնա, և ով որ ինձի գա, զինք պիտի չմերժեմ»։